քաղաքական ուժերի բոլորի ծրագրերում դեռևս 90-ական թվականներից էլ ունենք, որ խորհրդարանական մոդելն է ընդունելի լինել, բացի մեզանից։ Գալուս Սահակյանն էլ Սերժ Սարգսյանի նման դեռևս չի պատկերացնում, թե խորհրդարանական կառավարման համակարգն ինչպես է կարգավորելու մեր անվտանգությունը, ով է պատրաստ հայտարարողը։ Առայժմ դժվար է պատկերացնել նաև, թե ինդիմադիր որ ուժը պետք է վերահսկողական գործառույթներ ձեռք բերի։ Մեզ մոտ վերջի տարիներին ոչ թե ընդդիմություն է, այլ ընդդիմություններ են, ով պիտի լիազորություն ունենա, ինչպիսի լիազորություններ պիտի իմանա, նրանց հսկողությունը ինչպես պիտի կատարվի։ Ազգային ժողովի նախագահը դժվարանում է ասել, թե երբ է լինելու սահմանադրական փոփոխությունների հանրաքվեն։ Դա կարելի անել եւ 15 թվականի վերջերին եւ 16 թվականի սկզբներին գարնանը։ Հանրաքվեի դնելուց առաջ փոփոխությունների փաթեթը կմտնի ազգային ժողով, ինչպես բոլոր օրենքները հանրապետականը չի շտապում, դեռ հույս կա, որ փաթեթի հանդեպ հասարակությունը հետաքրքրություն կդրսևորի։ Կարող են քննարկումներ պահանջել լրագրողները, ինստիտուտները, դպրոցները, մանկավարժական կոլեկտիվները, գիտնականները։ Խորհրդարանի ղեկավարը նշեցրեցինք Սերժ Սարգսյանի այն հայտարարությունը, որը նա արել էր սահմանադրական փոփոխությունների հանձնաժողովի հետ առաջին հանդիպման օրը, ըստ որի ինքը չի պատրաստվում մնալ նախագահի պաշտոնում և չի հավակնի վարչապետի պաշտոնին։ Գալուս Սահակյանն այնքան էլ վստահ չէ։ Ինքը ժամանակաշրջանը քաղաքական տեսակետից իր առաջադրումները արդեն կանի։ Այսինքն փոփոխությունները չեն փակում Սերժ Սարգսյանի վարչապետ կամ նախագահ առաջադրելու դուրը։ Իհարկե, դա արդեն կուսակցության խնդիրն է։ Յուրաքանչյուր կուսակցություն ինքը կարող է որոշել։ Ի դեպ անդրադարձ եղավ սպասվելիք հանրաքվեն կեղծելու հնարավորությանը։ Խոստանում է հանրապետականը, որ գոնե այս անգամ չի կեղծի, նայած ով է խոստովանելու։ Եթե տենց խոստովանության վիճակ լինի, ես կարծում եմ խոստովանը հայրը ես կլինեմ։